ցույց տվեք այն դատարանը, որը հայցք ընդունի վարչապետի դեմ Հայաստան։ Պարոն Առաքելյանը Հայաստանի վարչապետին դատի չի տա, բայց կասի, վարչապետի Գրանց Սարգսյանի մատը խառն է 31 միլիոն դոլարի անհետացման մեջ։ Ըստ նրա վարչապետը կենտրոնական բանկը ղեկավարելիս, իբրև ռուսական Մեջգոսբանկի ռոտացիոն ղեկավար 2006-ին օֆշորային գոտում գրանցված մի ընկերության Մոսկվայում տվել է 70 միլիոն դոլար նայրիտը գնելու համար։ Վերցնում է 70 միլիոն դոլար, այդ ֆիրման հետ է գալիս Հայաստան, 39 միլիոն դոլարով գնում է նայրիտ գործարանը։ Այսինքն 31 միլիոն դոլարը չկա։ Պարոն Առաքելյանը տեղեկացնում է, որ այս գործով Մեջգոսբանկի ռուսական կողմի աշխատակիցների մի մասը ձերբակալվել է, մյուս մասը հեռացվել աշխատանքից, հայկական կողմի մասնակիցներն այսօր շատ բարձր պաշտոններ են զբաղեցնում։ Գոնե Տիգրան Սարգսյանը, որպես կենտրոնական բանկի նախագահ, Հայաստանը պիտի այդ օֆշորային կազմակերպությանն ասել, լսեք, ընկեր, բա ուր է մնացած 31 միլիոնը։ Հրակատենապետը հիշեցնում է, որ վարչապետը տեղյակ է 31 միլիոն դոլարի անհետացման պատմությունից և այդ պատճառով էլ հետապնդում է հրակատենապետին, մասնավորապես վերջինիս բարերով իր ընկերոջ արդարադատության նախարարի միջոցով արդեն երրորդ անգամ հրաժարվում է հաստատել հրակ 13-րդ համագումարի որոշումն առ այն, որ Առաքելյանն ընտրվել է ատենապետ։ Արդարադատության նախարարությունը բացահայտ ասում է, մեկը չենք հաստատելու հարություն Առաքելյանին ատենապետ։ Ատենապետին սպասվում է ևս մեկ փորձություն, նրա դեմ քրեական գործ է հարուցվել տարածքների անօրինական իրացման մեղադրանքով, ասուլիս հրավիրելու փոխարեն ըստ նրա ինքը պիտի լիներ ոստիկանությունում, արդեն հրավիրել են, բայց առջևում նաև ընտրություններ են։ Հեսա տենում եք, պատրաստում եք, բա նախընտրական չի։ Մհեր Արշակյան, Արամ Մնացականյան, IFE։